Վերադառնանք։ Օրենքից էինք խոսում։ Այսինքն, օրինակ, մենք հիշում ենք Ազատ գյուղի այն շատ ցավալի ողբերգական դեպքը զինվորների հետ կապված, որը հեռուստատեսություններ եղան, որոնք տեղադրեցին ոչ միայն տեսարանը, այլ նաև լսվում էր տակից գոռոցները։ Ու լավ, դեռ մինչև օրենքը, չէ՞ որ գոյություն ունի էթիկայի, չգիտեմ ինչեր, հազար տակ, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողով, գուցե բացի սա, նաև հավելյալ լծակներ տան հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովին, որովհետև այդ հանձնաժողովը մի կողմից կարծես ուզում է արդյունավետ գործի, բայց մյուս կողմից լծակները չի բավարարում։ Հա, քանի անգամ ասել է Տիգրան Հակոբյանը։ Ուրեմն այս օրենքը թող Այս օրենքը գալիս է ու հենց տան իրանց, ու վերահսկողությունն էլ թող իրականացնի։ Ես կարամ օրինակը բերեմ, նախագծով առաջարկում է վերանայել և հստակեցնել տեսալսողական հաղորդումների չարաշահման արգելքները, սահմանները, դրանց կիրառման առավել կոնկրետ դեպքերը, մասնավորապես օրենքով կարգելվի սահմանադրական կարգը բռնի տապալելու, պատերազմ քարոզելու, բռնություն և դաժանություն քարոզելու կամ նպատակ հետապնդող բովանդակության տարածումը։ Կետերով բան արած է, բայց էսի ընդհանրական է, սա ես օրենք չեմ կարդում։ Ոնց որ միտքն ես դու ասում։ Հա, ոնց որ սենց ինչի մասին է ինքը, ցանցային օպերատորների նկատմամբ լիցենզիայի կասեցում, բան, լիքը բաներ կա։ Իսկ համացանցային տիրույթում, որովհետև շատ կայքեր, նու, հեռուստատեսությունը այսօր երկրորդ, երրորդ պլան է մղվել, և հիմնականում համացանցային կայքերն են գործում, այդ կայքերի վերահսկողությունը ոնց է իրականացնում, Դե ինձ թվում է, ոնց է լուսաբանվում, որ կայքերն են առհասարակ արհեստական ստեղծված, որովհետև սունկի պես բուսնում են օրական, ամեն մեկը այսօր կարա կայք բացի իր համար, նստի ու տենց լուրեր էլի Գիտես, ես կարծում եմ, որ այս օրենքը նաև այդ նպատակով է, որովհետև երկիրը իսկապես խայտառակ վիճակում է հիբրիդային պատերազմի դեմ հանդիման։ Խայտառակ։ Ասենք ռուսական կազմակերպությունները իրանց համար Ռուսկի դոմ в России, Լազարևսկի կլուբ, ես չգիտեմ ինչ, ես մեր օնք նենց հավեսով գնում են, մասնակցում են, մեր փորձագետները, բաները նստում են, լուրջ ռուսների հետ ինչ որ բաներ են քննարկում, այ ժողովուրդ, էդ ում հետ եք քննարկում։ Բայց իրանք դրա համար են։ Հա, ձեր բարեկամների հետ եք քննարկում։ Մեր իրականության մեջ կան գործիչներ, որ եթե իրենց մոտից ռուսական նարատիվը կարողանաս ինչ-որ կերպ հանես, տակը ոչ մի բան չի մնում։ Ոչ գործիչ է մնում, ոչ քաղաքական է մնում, ոչ խոսույթ է մնում։ Հա։ Եվ ընդ որում իրանք փայլուն ռուսերեն են խոսում, շատ հաճույքով, շատ լավ, շատ ավելի լավ, քան իրենց մայրենի լեզուն։ Այո։ Անգամ կան փորձագետներ, շատ հարգում եմ ընդ որում ոմանց ես, որոնք ուղղակի չեն կարող հայերեն խոսալ։ Չեն կարողանում։ Իրենց մոտ ռուսերենն է։ Է հա ոնց որ լեզուն ա, նենց էլ մտածողությունն ա։ Դա մշակույթն է հենց։ Հետաքրքիր թեմա մի հատ էլ։ ՀԱԿ-ը վերադառնում է։ Ո՞վ։ ՀԱԿ-ը, Հայ ազգային կոնգրեսը։ 26-ի ընտրություններին մասնակցելու են։ Լեոն գալիս է, բայց առաջի համար, նու, բան կա, ինֆորմացիա։ Հա, հա, Լևոնն է։ Առաջի համար Զուրաբյանը։ Հա, Զուրաբյանը։ Զուրաբյանը, այո։ Զուրաբյանը, ով առավոտից երեկո թերթով ատելություն էր սերմանում, քարոզում։ Բայց ես, իսկ դու հավատում ես, որ ստեղ ասում է, երրորդ Գալստյանը, չէ՞։ Այսինքն ստացվում է ՀԱԿ-ի երրորդ Գալստյան։ Երրորդ անգամ է գալիս։ Բայց ստեղ մի հատ էսպիսի բան կա, էլի, ինչու հանկարծ որոշեցին հիմա ակտիվանան բոլոր պրոռուսական ուժերը, բնական է, ձեն փախցնելու հարցեր կան, հիբրիդային պատերազմի դեմը պետքա ծավալուն, իրենք էլ պիտի մեծացնեն իրենց բանակը, որ կարողանան այդ գործիքները շրջանցել ինչ-որ կերպ։ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ ՀԱԿ-ը պետք է ասեմ, որ սպառված են իրանք առհասարակ, բայց հանրությանը պետք է միշտ հիշեցնել, որ 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո քաղաքական դաշտում կար կոնսենսուս մինուս մեկ պրոեկտը, երբ հանդիպեցին Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ Կտրիչ Ներսիսյանը չորսով եւ անունը դրեցին կոնսենսուս -1։ Այսինքն այս 4-ը մի թիմ են, իհարկե այստեղ արդեն Սամվել Կարապետյանն է ավելանում, ես կարող եմ ավելին ասել, դեռ լավ ՀԱԿ-ը գալիս է, վատն են, լավն են, գոնե քաղաքականություն բառը գիտեն ինչ է նշանակում։ Հայկ Մարությանն է գալիս, իհարկե։ Հայկ Մարությանն է գալիս, մասնակցելու է համապետականին։ Քաղաքապետարան նկրտումներով։ Չէ, համապետական ընտրություններին ընդառաջ, այո։ Այսինքն քաղաքապետի ընտրություններից հետո մարդը տեսավ Դոգի հետ ու Թևանյանի հետ, այն որ ուղիղ եթերով միասին կիսում էին արդեն ով ինչ բաժիններ ա, չէ, կառավարելու։ Չստացվեց, չնայած պատրաստ էր դրան, անկախ նրանից, որ իր ընտանիքին նույնպես, ես դեմ եմ, որ ընտանիքին վիրավորում են, դեմ եմ, ես դատապարտում եմ։ Հա, բայց մարդը անդրադարձել էր, հետո այդ մարդու հետ նստել է, քննարկում էր, թե բայց ով լինի քաղաքապետը, ով բաժնի Հա, չէ, ինքը դա ասում, եթե ես լինեմ քաղաքապետ։ Հետո մանդատը չվերցրեց նա, այսինքն չգնաց աշխատելու ժողովրդի համար, խաբեց, ասեց ես կարծում գնամ աշխատեմ։ Տեսավ չէ, եթե քաղաքապետ չի լինում, ավագանի խի պիտի մնամ։ Դա ինձ վայել չէ։ Հա? Գնաց։ Տարի ու կես համարյա 2 տարի, դե ամռանը կլինի 2 տարի։ Կորավ քաղաքական ասպարեզից, ոչ մի քաղաքական հայտարարություն, ոչ մի ակցիա, ոչ մի առաջարկ, ոչ մի օրենսդրական չգիտեմ ինչ, ոչ մի բան, բայց հեսա սկսվում է 26 թվականի ընտրությունները եւ պարզվում է, որ Հայկ Մարությանը պատրաստ է։ Բանն է, էլի մեր քաղաքական դաշտի խոպանչին է։ Բայց ես շատ հաճույքով ուզում եմ, որ այդ մասնակիցների մեջ ավելանա եւս մեկը։ Այդ Արզակ Խանջյանը։ Ես էլ եմ ուզում։ Ես ինձ դուր է գալիս։ Իր ելույթները դա ակադեմիական գլուխ գործոցն է։ Նախ ինքը կոտրում է այն սուր անկյունները, որոնք լինում են, մանավանդ հայաստանյան այս վերաանկախացման պրոցեսների շրջանում շատ անզիջում է, չէ՞, խոսույթից սկսած մինչև գործողություններ շատ սուր է։ Ու ինքը կարողանում է փափկացնել այդ սաղ։ Ինքը երեկ գիտես ինչ ասեց։ Մի հատ 10 վայրկյանանոց եթե։ Երեկ գիտես ինչ ասեց։ Ասեց ես գործը ուղմանն եմ։ Հա։ Ես գործուղման եմ իմ գործերով։ Իմ գործերով։ Ինքը իրան գործուղել է։ Տիգրան Արզաքանցյան գործուղվում է, ասել։ Ես անգամ սիրով Տիգրան Արզաքանցյանին կհրավիրեմ իմ տաղավար, ես նույնպես շփում հաղորդմանը։ Ես նույնպես։ Շփվենք, որովհետև ինձ թվում է, ինքը շատ լարվում է։ Թե չէ դժվար թե էլի, տենց բառ-բառով շատ է ինքը խոսում։ Իսկ ես սիրում եմ մեր բոլոր բառ-բառները։ Բայց ինքը ուզում է այդ բառ-բառը թողի մի կողմ։ Ուզում է գրական հայերենով խոսի։ Հայերենով խոսի։ Ու չի ստացվում։ Մսեր բացում։ Մենք ունենք մի դասական էլ, լուսահոգի դասական, Գալուստ Սահակյանը, հիշում ես, որ երեխաները պետք է ուտեն, որ մեծանան, չէ՞։ Թե երեխաները պետք է մեծանան։ Հա, բայց ինքը բացարձակ ճշմարտություններ է ասում։ Ես որ սս նայում եմ, շատ լավ ճշմարտություններ է ասում։ Երեխաները պարտավոր են մեծանալ։ Ասեմ բնության օրենք է։ Չէ, դե ախր ուղղակի այս պահին, այս վայրկյանին չեն կարա հիշենք այդ գլուխ գործոցները, որտեվ շատ-շատ են։ Հա։ Շատ։ Ամեն դեպքում վերադառնանք 26 թվականին։ Դու 26 թվականին ընդառաջ ինչ կանխատեսումներ ունես։ Ես ներողություն։ Ես չեմ շտապի դեռևս, ասեմ ինչու։ Ճիշտ է, բոլորս հասկանում ենք, որ արդեն ֆալշ ստարտ է սկսվել մի հատ, եւ դա սկսվել է դեռ հունիս-հուլիս ամիսներից։ Ոխի հունիս-հուլիս, ես կարելի է ասել նաև 24 թվականից ինչ որ բաներ սկսվեց ակտիվանալ։ Հունիս-հուլիսից ավելի ուրվագծվեց ինչա ստացվելու 26-ին ընդառաջ։ Բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ բոլոր կողմերը իրենց ողջ ներուժը չեն ցուցադրում դեռևս։ Ինչ որ ավելի պարտիզանական բախումներ ա գնում փոխաբերական իմաստով քաղաքական դաշտում։ Իհարկե բավականին սուր, իհարկե բավականին սենց ամուր, բայց ոչ ամբողջ թափով դեռևս։ Ինձ համար շատ հաճելի է, ցավոք ուշացած, քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների իրենց անձնական էջերով ակտիվացումները։ Բացատրական աշխատանքները էս կամ այն օրենքի կամ ներսի խոհանոցային անցուդարձի ոլորտային պատգամավորների ներկայանալը։ Ես կարծում եմ մի փոքր ուշացած է, բայց դեռևս աշխատող։ Լավ է, քան երբեք։ Ինձ շատ դուր է գալիս այս վերջին շրջանում, չնայած ես միշտ եմ քննադատել առողջապահության նախարարին, բայց ինձ սկսել է շատ դուր գալ, որ նա սկսել է անմիջականորեն շփվել իր հետևորդների հետ, նախարարը։ Հա։ Նաև կրթության նախարարը, ում ուղղությամբ շատ քարեր են նետվել, անխնա ձևով, բայց ինքը այդ շփումները ամենակարևորն են, որովհետև գիտնականները պարզել են անգլիացի։ Լավա չէ, հա, դա եմ ուզում ասել, լավա չէ։ Բրիտանացի գիտնականները պարզել են, չէ, իսկապես, որ երջանկության էլեմենտը շփումներում է, շփումների մեջ է։ Հետևաբար մեկուսացումը դեպրեսիան է։ Կոչում է ականջալուր լինել։ Դրա համար եմ հաղորդումը կոչվում ազատ շփում։ Նայ։ Մենք ազատորեն շփվում ենք։ Հիմա 26 թվականին այնուամենայնիվ ես կարծում եմ մեր հանրությունը արի ցանկություն ասեմ, քան թե կանխատեսումը։ Ես շատ կցանկանամ ազգային ժողովում չտեսնել իրենց ռադիկալ հռչակած ընդդիմությանը։ Առհասարակ ընդդիմությունը հա որոշակիորեն պիտի ռադիկալ լինի, բայց չպիտի վայրենի լինի։ Ռադիկալ պետք է լինի, լինի։ Իօգուտ պետության, իօգուտ պետության, այո։ Իսկ մեր ընդդիմությունը խորհրդարանական շատ վատ է իրան պահել, չափազանց վատ։ Նա միայն տարի ու կես հետ պատերազմյան Հայաստանում արգելապատնեշ էր դրել եւ չէր թողնում, որ անվտանգության հարցերի հանձնաժողով ձևավորվի։ Ես այս ամեն ինչն եմ հիշում։ Նրանք 2 տարի աշխատանքի բացարձակ չեն եկել։ Ну, պարգևավճար, բայց 3 միլիոն ստացան, հա, ստացել են։ Իրանք էլ են հուզվել։ Մենք այսքան բան չենք արել, ինչի համար ենք ստացել, հա։ Չէ, չեմ կարծում, որ ասացել են ինչի համար ենք ստացել։ Ուժեղ ընդդիմություն, իսկ ուժեղ ընդդիմություն կա։ Մյուս կողմից հարց է, մեր հասարակությունը, որը ստիպված էր եւս 5 տարի հանուն պետության գիտակցաբար պահել այսօրվա իշխանությանը, որովհետև հասկանում է, որ այսօրվա իշխանությունով առայժմ կարա իր պետությունը, որքան արդյունավետության օգտակարության գործակիցը դնենք մի կողմ, բայց ավելի մեծ ուժ, որը կարար դիմագրավեր այսքան հարվածներին, դե հիմա ես այդ ռիսկերից, չէ, մենակ ռիսկերին չէ։ Չէ, չէ, նայ, ես հիմա այդ ռիսկերից մի օրինակը բերեմ։ Իսկ եթե իրանք չլինեին, ոնց կլիներ։ Մարտ-ապրիլ ամիսներին դու արդեն ծանոթացել ես այդ ինֆորմացիային Մարկ Ռուբիոյի հրապարակած, այսինքն պատերազմ կարար լիներ, որտեվ հենց այդ նույն այդ ժամանակ Ալիևը առավոտից իրիկուն խոսում էր Սյունիքի միջանցքը, եթե չեն տալիս, ես ուժով կանգնեցրել այդ ամեն ինչը։ Այո, բայց դե տես, իսկ մեր սիրուն աչքերի համար չկա։ Մեր սիրուն աչքերի համար են արել, իրանց շահի համար են արել առաջի հերթին։ Բայց մենք էլ դադարում ենք լինել սեղանի վրա, մենք սկսում ենք լինել սեղանի շուրջ։ Հա, չէ՞։ Մենք մեզ արդեն չեն մատակարարում որպես ուտեստ, այլ մենք նստում ենք ճաշկերույթի մյուս մասնակիցների հետ։ Մի կտոր կտրում, ոչ թե մենք ուտենք։ Արդեն թող մտածեն։ Բայց էլի եմ կրկնում, մեզ լավ ընդդիմություն պետք է։ Ու ես կարծում եմ, որ մեր ընդդիմությունը, եթե լինեն ժողովրդավար ուժերից, ասենք օրինակ Բաբաջանյանը, օրինակ Արամը Սարգսյան, ում ընդունված է, այլ բաներ են տարածում, որ Արամ Սարգսյանը, Հանրապետություն կուսակցությունն ու ԿՊ-ն նես նույնական են բան։ Չէ, այո, նրանք աշխատել են իրար, դե կներեք, Հայաստանի միջավայրում բոլորս բոլորիս հետ գրեթե աշխատել ենք։ Մարդը պետական շահը իր համար կարևոր է, բայց Արամ Սարգսյանը երբեմն շատ շատ ցած խորքային է քննադատում իշխանությանը ու շատ մասնագիտական տվյալներով, այո, շատ գրագետ ձևով, շատ մանրակրկիտ ներկայացնելով իր պոզիցիան։ Եվ ընդդիմությունը այստեղ շատ լավ նկատում է, որ ընդդիմադիր դաշտը կարող է իր ձեռքից փախնի ու սկսում է փոխանակ խորամուխ լինել առաջարկվող թեմաների մեջ ու քննադատության մեջ, սկսում է ծաղրել KGB-ի գործելաոճը, ծաղրել, արժեզրկել այդ ամեն ինչը։ Ես հավատում եմ, որ կարող է լինել նման բան։ Ունեմ նաև կարծիք, որ ամեն դեպքում Սամվել Կարապետյանի, նու մեր ձևիցների այդ շուրջ կոնսոլիդացիան կլինի, առաջին համարով իրենք հանդես կգան։ Ես այդպիսի տպավորություն ունեմ։ Որպես պրո-քոչարյանական ուժեր, պրոռուսական դաշտը հիմա իրար մեջ կռիվ են անում, ով է առաջին համարը։ Իրար ինչ ասես կասեն, այդ չի հարցը։ Մեկը պայմանավորվածությունները վերջում գրասենյակը ոնց ասի, տենց է լինելու։ Բայց առաջին համար ամեն դեպքում կարծում եմ ձևիցները կլինեն, իմիջիայլոց խոստացել են առաջիկայում հրապարակել իրենց առաջին համարի անունը, հա։ Հա, ում շուրջ որ պետքա ես, դու, բոլորս միասին համերաշխ ձևով։ Այս սիրուն տղեն չի լինի։ Չգիտեմ, բայց ինքը դեռևս որպես քաղաքական կուսակցության առաջին համար, բան, տենց չի ներկայացել ու տենց բոլորը իբր նստած բերանները բաց սպասում են դրան։ Դե որտեվ ինքը ասում էր իշխանության համար բերաններս ա մնացել։ Դե հա, դե մարդը հոր տղեն է, ինչ անում։ Դու որ ասեցիր իշխանությունը ականջալուր ա ժողովրդին, ասածներին, նաև նաև որոշ քաղաքական գործիչներ, ես մի հատ sense ռևերանս եմ անում, մի փոքր թուլացնեմ, ամեն դեպքում նախատոնական շրջան է, այս մարդկանց ուշադրությունը այդ բդրից բաներ շատ չշեղենք, էլի։ Չինացի։ Լավ, դրա մասին մենք խոսենք մեր տոնական։ Այո։ Չինացիները հետաքրքիր բան են արել, որ մի հատ դեպք ա եղել հիվանդանոցում, չինական հիվանդանոցում, մի հատ հիվանդի են բերել, կին, մի հատ կնոջ են բերել, որի վրա ինչ որ ծանր իր ա ընկել ու սենց կտրել ականջախառը թեշով թափել ա։ Հիմա մտածել են ինչ անենք, ինչ չանենք, որ կարողանանք այս ականջը պահպանենք։ Դե ականջը վերականգնել այլ կերպ հնարավոր չի, արհեստական ականջը լավ որ մարդկությունը չի ստեղծել, հա, լիքը բաներ կա էլի։ Եվ քանի որ ականջի այդ հյուսվածքները, այդ երակները համապատասխանում են ոտնաթաթի վերևի մասի հյուսվածքների ականջներին, պատվաստել են ոտի վրա այդ ականջը։ Ափսոս, ես նկարը չհասրեցի տայի, համ էլ ինքը մի քիչ դաժան է։ Ինչի, որ չէ, ամբողջ խնդիրն է նա, որ ինքը ոտով չի լսում, բայց երբ որ ես նկարը առավոտից իրիկուն ինքը այդ ականջը տեսնում է, հետո երբ որ արդեն վերականգնվել է այդ վերքերը, այդ ականջի տեղում ժամանակավոր, հա, բայց դե հիմա դու պատկերացնում ես այդ մարդու ընտանիքի անդամների վիճակը, հա, մի կողմից մամարի մի հատ ականջից բարձրացել ու փոխարեն գլխի մոտ է կանալու գնում է ոտին։ Լավ, բայց սա լրջագույն առաջխաղացման մասին է խոսքը։ Հա, իհարկե։ Կատակը կատակ։ Հա, հա։ Իսկ հիմա լավանում է ու արդեն դրել են։ Արդեն դրել ու հա, հետ են դրել ու աշխատում է։ Դու լսողությունը չգիտեմ ոնց է։ Ահա։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում դեռևս ցավոք սրտի քաղաքական լրջագույն ղեկավարների որդիները տարական ծննդաբերությունը այլ երկրում են իրականացնում։ Բայց դու իմացար, որ Հայաստանում ռոբոտներով վիրահատություն են իրականացրել։ Այսինքն ես մի քիչ բժշկական բաները շատ չեմ նայում։ Կարող է չհավատաս, բայց ես այն տղամարդկանցից եմ, ովքեր շամպես վախենում են սպրիչից, ներակիցից։ Սրսկել։ Հա, ես իմ դիմաց, չգիտեմ, թանաքով, զենքով դուրս գան, կարող է ես ոչ մի բան, բայց որ այդ ներարկիչը տենում եմ, Հա։ Դե բանա, մանկական հիշողությունները։ Բայց որտեղից կարող է լինել։ Ես մի անգամ իմիջիայլոց ունեցել եմ կներես, ես այսօր քեզ շատ եմ ընդհատում, լսի։ Մի հատ հետաքրքիր, գիտես ինչ ես տենց, հա, ունենք, ինչ ես տենց հիշում, որովհետև դու հիշում ես այն ժամանակ ապրես, երբ որ այդ երեխեն, երբ որ տենում է, այդ դաժան ցինկի ամանը բլբլտացող ջրից հանում է այդ եկա բանը։ 10 տարի առաջ տարել էինք բանի, պրիվիվկի, պատվաստման, մտել եմ պոլիկլինիկա, տեսել եմ ես այդ աբսեները, իհարկե ուրիշ բանի համար է երևի օգտագործվում, սարսափելի էր։ Բայց տեսա, այսպես կարելի ասել գցեցի կնոջս գիրկը ու փախա։ Ես հիշում եմ, նույնիսկ ինքը կոչվում էր ավտոկլավ, որի մեջ է հիշում ես մազեիկ այն բանից, մետլախից մազեիկ եկա պատին, որ հավաքում էին բան, նուպագազի բան։ Հա։ Բայց ես մի անգամ առիթ ունեցել եմ առողջապահության նախարարի հետ խոսելու ու ասել եմ, որ խնդրում եմ, գոնե այն մեծ մեծ ծրագրեր է իրականացվում Հայաստանում, շատ պոլիկլինիկաներ են հիմնանորոգվում, վերանորոգվում, հա։ Տեխնիկայով հագենում եւ այլն եւ այլն, ինչը շատ գովելի է, շատ լավ է։ Եւ դա այն ոլորտն է, որ որոշ բաներ պատկանում են քաղաքապետարանին, որոշ, այսինքն ներքին փաստաթղթային շրջանառությունը, կոնսենսուսները խիստ անհրաժեշտ են լինում։ Ու ստացվում է կարծես, շատ լավ գնում է առաջ, բայց ես առաջարկում եմ, որ այդ որոնք որ անում են մանկական բաժինը գույներով անեն։ Հա։ Գույներով անեն, որովհետև իմ կարծիքով այս տրավմաները մեր մոտ կա, նաև գույների պակասությունից է։ Կամ մեր դպրոցները նույն ձևով։ Դու տեսել ես այն ֆոկուսնիկ բժիշկներին։ Բառի ամենաիրական իմաստով։ Ինքը գալիս է ասենց որ կոնֆետներով, բաներով, ինչ որ սենց բաներ անում, ձեռը, բայց այդ երեխան, երբ որ ինքը այդ երեխուն սրսկում է, այդ երեխան չի զգում, որ ինքը սրսկվեց։ Բայց դա պետության պարտավորությունը չի բժշկի վրա։ Դա արդեն բժիշկը ինքնուրույն է որոշել անի ինչ որ լավ բան։ Ինչը ես այս վերջերս նկատում եմ, մեզ մոտ էլ կարծես ակտիվանում է ալտերնատիվ ձևերով սպասարկումները։ Ես մեր բժիշկներին շատ եմ սիրում։ Լսի, բայց երբ որ Արտուր ջան, հարգանքներս։ Ես էլ եմ փոխանցում իմ հարգանքները իմ բժիշկներին, հա, ու Վահան ջան, հարգանքներս, դե, սրտի բժիշկներ, հա, բայց գիտես մեր կյանքը ձեր ձեռքում է, նայեք ջան ջիգարեն կապ է։ Երբ որ մտնում ես, այդ դուռը բացում, մտնում ես, ձեր ցավը տանեմ, ժպտացեք։ Մի քիչ էլ այնքան հոգնած են իրանք, եւ երևի օբյեկտիվ է, որ հոգնած են, բայց այդ հոգնածությունը որ տենում ես, դու արդեն սարսափում ես։ Այդ կարող է մտից ելել եմ։ Կարող է մարդը մոռացել է ինչն էր կոնկրետ։ Դե մենք ոնց որ բայց մենք ունենք իսկապես անգամ այդ ոլորտը այնքան է զարգացել ու մեր բժիշկներն էլ իրենց վրա շատ աշխատում են, այնքան որ Հայաստանում շրջանառվում է առաջարկ կամ պատկերացումներ կամ խոսույթ բժշկական տուրիզմ զարգացնելու ուղղությամբ։ Կան արդեն։ Ու օտար երկրներից մեր հայրենակիցները, գիտես, մեր սփյուռքը այդ իմաստով ամենալավ, կներեք այս բառը, ես դրական իմաստով եմ օգտագործում, ամենալավ ինդիկատորն է։ Նրանք ապրում են աշխարհի տարբեր երկրներում, ամենատարբեր կուլտուրաներով, գալիս են Հայաստան, բժիշկների մասին ինչ որ խոսում են, դա կարևոր է, ենթակառուցվածքների մասին ինչ խոսում են, դա կարևոր է, եւ էլի տես բաներ։ Ինչ անենք, ժամանակ էլ չունենք, թե կարող է մի բացարձակ չունենք։ Չէ։ Դե գնացինք տուն։ Գնացինք։ Ամենայն բարիք ձեզ, սև ու սպիտակներ, լավ եղեք եւ մենք կհանդիպենք եւս մեկ անգամ, այս անգամ արդեն ամանորյա տոնական թողարկումով, ընդ որում շատ ծիծաղելու, շատ ուրախ թողարկում ա լինելու, բայց ժողովուրդ ջան, մտնում եք, լավ բաներ եք գրում, մի քիչ է տարածեք էլի։ Հա, հա, ես համաձայն եմ։ Ճիշտ չի։ Հա։ Տարածում են էլ, բայց։ Հա, տարածում են, բայց ավելի շատ։ Որովհետև մենք ուզում ենք ավելի բարելավենք ամեն ինչ։ Իսկ դրանք որոշակի միջոցներ պահանջում են։ Հաղորդման ապագան ձեր ձեռքերում է։ Լավ մնացեք։ Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, Գնել Սարգսյան, Գագիկ Մկրտչյան։ Ողջույն։ Եթերում Սև և Սպիտակ ոդքասթն է։ Ոնց ենք։ Արի սկսենք այն տեսանյութից, որ դու էիր տեսել, եթերից առաջ իրար հետ նայում։ Սալավյովի մասին է խոսքը։ Սալավյովը Իմիջիայլոց շատ հետաքրքիր տեսանյութ է, ասում է բաներ, որոնք որ հա, հա, լավ չեն այնքան։ Տղամարդը պետք է անպայման կռիվ գնա մեռնի։ Իր ասած բանը, բացի իր իրանից, իր տղուց, Եվրոպայում, հա, հա, այլ կերպ է։ Հիմա խնդրենք Война вернула смысл моему поколению, которое в какой-то момент времени подумали, что Родины больше нет. Мужчина, стало ясно, что создан для войны. На войне проявляется все лучшее. В этом нет радости, в этом есть осознание. Потому что за спиной страна, куда ты не должен. Դրանից ավել չարժե, հա։ Նույն ոճով կարևորը շատ սենց ինքը հուզված է։ Տղամարդը ստեղծված է պատերազմի համար։ Ուրիշ ոչ մի համար պիտանի չի։ Համարյա դաշնակցականների լոզունգն է, հայը ստեղծվել է մաքառելու համար։ Բայց տես, այստեղ բացի այդ ուրիշ բան է ասում, մի շատ սարսափելի բան։ Նրանց ծափահարողներ երևի կան, այնուամենայնիվ Հայաստանից այդ թվում։ Հայաստանում էլ կան, Ասում է, պատերազմը վերադարձրեց իմ սերնդակիցների կյանքի իմաստը։ Այսինքն 50-ից բարձր որոշակի ելուզակներ իրանց կյանքի իմաստը վերաիմաստավորում են իրենց կյանքը երիտասարդների կյանքի գնով։ Երիտասարդների մսացու սարքելով։ Այո, այն երիտասարդները, որ նոր պիտի կյանք մտնեն, թող իրանք զոհվեն, որպեսզի մեր կյանքը սենց վերաիմաստավորվի։ Սա հիվանդ երևակայության Դե նույն արդյունք է։ բանն էլ Պուտինն էր ասում։ Ամեն դեպքում 3 ամսի 26-ն էր։ Ինչ օր էր։ Դու տարեց մարդ, կյանքի փորձով, ինձանից էլի համեմատաբար։ Հա։ Մի քանի վերնաշապիկ ավել մաշած։ Դեկտեմբերի 26։ Այո։ Ինչ օր էր։ Քանի որ խոսքը գնում է այս թեմաներից, ասեմ։ 1991 թվականի դեկտեմբերի 25-ի գիշերը Խորհրդային Միության վերջին առաջնորդ Միխայել Գորբաչովը հրաժարական տվեց ուղիղ եթերում։ Այդ գիշեր խորհրդային դրոշը իջավ Կրեմլի վրա։ Հաջորդ օրը ԽՍՀՄ-ը պաշտոնապես լուծարվեց։ Դեկտեմբերի 26-ին ԽՍՀՄ Գերագույն խորհրդի հանրապետությունների խորհուրդը ընդունեց հռչակագիր, որով Խորհրդային Միությունը իրավաբանորեն դադարեց գոյություն ունենալուց։ Դեկտեմբերի 25-ը շատերի համար ընկալվում է որպես Խորհրդային Միության խորհրդանշական ավարտը, իսկ դեկտեմբերի 26-ը պաշտոնական իրավական կետը։ Ստե մի փոքր կազուս կա, որտեվ իրականում Խորհրդային Միությունը փլուզվեց Ռուսաստանի Ելցին, Ուկրաինայի, եթե չեմ սխալվում, Կրավչուկ եւ Բելառուսի ղեկավարների Բելովեժյան պուշչա էր ինչ էր այդտեղ ստորագրած փաստաթղթով։ Դրանից հետո հայտարարվեց, որ ԽՍՀՄ-ը դադարել է գոյություն ունենալուց։ Որպես իրավական կողմ, որպես Հա, всё, իրանք միջազգային բաց թողեցին, ասին տղերք ազատ եք, ճարը տեսեք։ Բայց իրանք չմտածեցին, որ տղերքը կարող է լուրջ ընդունեն այդ։ Ու լուրջ որ մտածեն, որ իրանք անկախ են։ Մտածեցին, առաջինը մտածեցին Բալթյան երկրները, շատ բարեհաջող լյուստրացիայով, ամեն ինչով սա հարցերը լուծեցին, ԿԳԲ-ի արխիվները հանեցին, բոլոր գործակալների մեջտեղ բերեցին, մաքրեցին։ Բալթյան երկրները կարծես ոչ միայն սպասում էին այդ օրվան, այլ երևի մի բան էլ օգտվել, որ այդ օրը շուտ գա, որովհետև իրենց պատկերացումներում մնացել է, որ իրենք օկուպացված են Խորհրդային Միությունից։ Ինչը չես ասի Կովկասյան կամ այլ ժողովուրդների համար։ Բայց ախր Գնել ջան, ամբողջ խնդիրն է նա, հա, որ մենք ավելի շուտ ու ավելի դաժան ձևով ենք օկուպացվել, քան Բալթյան երկրները։ Այո, նրանք 40-ականներին, մենք 20-ական։ Բալթյան երկրները օկուպացվեցին գերմանա-սովետական պակտի արդյունքում։ Ասեն Գերմանիան, Սովետը իրար հետ համաձայնվեցին, դու են ես վերցնում, ես ես եմ վերցնում, Սովետ եկավ առանց կռվի, առանց որևէ կրակոցի։ Կարմիր բանակը ինչ կրակոց։ Բայց այն Լեհաստանում լեզու չգտան արդեն, էլի ինչ որ։ Դե հա, Լեհաստանում, հա։ Ու սկսվեց համաշխարհային պատերազմ ըստ էության։ Ավելի շուտ այդ Լեհաստանը կիսել է կոկորդների մնաց երկուսի հետ ու այնտեղ կարծեմ ցեղասպանական դրսևորումներ էլ եղան։ Հա, բայց քանի որ դու նոյեմբերից խոսացիր, ուրեմն այսօր պատգամավոր Հասմիկ Հակոբյանը մի տեսանյութ էր հրապարակել, շատ հետաքրքիր էր, նոյեմբերի 29-ի փողոց։ Այո, ես տեսել եմ այդ։ Այսինքն նոյեմբերի 29-ը Հայաստանի խորհրդայնացման օրն է, որը միշտ օկուպացիայի օրը, որը միշտ նշվել է մեր նախորդ ավագ սերունդների կողմից, դե սովետ էր, պիտի նշեին, էդ էր Հայաստանի պաշտոնական։ Համոզել էին, որ մենք թուրքերից փրկվանք։ Հա, պաշտոնական տոնը էդ էր, բայց ամբողջ խնդիրը այն է, ես հիմա այդ ուղղակի հաղորդումից առաջ նայեցի, բա հոկտեմբերյան ու բանը, նոյեմբերյանը։ Բայց եթե այդպես գնանք, մենք կարող ենք առհասարակ վերջին տարիներին մեկը ես շատ եմ դրա մասին խոսում ու շատ ուրախանում եմ, որ օրինակ Լենինգրադյանը փոխվեց Քրքորյանի անունով։ Այո։ Եւ ես արդեն սկսել եմ իմ լեքսիկոնում Քրքորյան փողոցը անընդհատ շեշտել, այսինքն եթե մեկին նկարագրում եմ ինչ-որ բան, ասում եմ Քրքորյանով գալիս ես, տես ոնց սովորեցինք Մաշտոցը, լեզվամտածում, այո, ոնց սովորեցինք, բայց այ հենց Մաշտոցի պարագայում դրա մասին էլ բազմիցս բարձրաձայնել եմ, մի հատ էլ առիթից օգտվեմ։ Մաշտոցի պարագայում նրա հետ խաչվող փողոցը բանն է, Ամիրյանն է։ Ամիրյանը, ով բոլշևիկ է, Բոլշևիկյան գործիչ էր, ով շատ տասնյակ գործիչների, հայ գործիչների, հայ ազգի գործիչների աքսորման պատճառը Նույնն էլ եղել է Կասյանը, նույնն էլ Խանջյանը կարելի ասել։ Այո։ Ու Մաշտոցի պողոտայի հարմար շատ լավ կլիներ մի ժամանակ այդպես կար, չէ՞, Վռամշապուհի փողոց վերանվանվեր, որովհետև ամեն դեպքում Մաշտոցը երբ որ գրերը ստեղծում էր, դա նաև պետության ֆինանսավորման պատճառն էր։ Կար։ Մաշտոցի փողոցը ավարտվում է կամ սկսվում է Մատենադարանով։ Այո։ Որտեղ ինչն է, մեր գրապահոցն է գլխավոր եւ Մաշտոցի արձանը։ Այդ իմաստով տրամաբանություն կար այդ փողոցը Մաշտոց կոչելու։ Ես քեզ ուրիշ փողոցներ ասեմ, շատ ուժեղ է։ Ասենք, չգիտեմ, էլի, ես մեր ժողովուրդը ինչով է մտածել, կամ կարող է պատահի այդ պահին։ Չէ, կարող է ծխած են եղել ինչ որ մի բան, չնայած այն թվերին, չգիտեմ, ծխալ կարային թե չէ։ Դեղատան փողոց։ Այսինքն ի՞նչ է նշանակում։ Չէ, բայց գիտես, ես այդպիսի անուններին մի քիչ կարելի ասել լավ կողմ եմ, ասեմ խի, որովհետև բնակիչները իրենց ապրելու վայրը ինչ որ կերպ ձևակերպում են, չէ՞։ Ու շատ լավ է, երբ որ դա վերածվում է Դե որտեղ արի իմ ու քո բնակավայրը Սամոլյոտի մոտ։ Թող անունը մնա Բանգլադեշ, ոնց որ ժողովուրդը կոչում է։ Չէ, չէ, նայ։ Օրինակ, մեր ներքևի կանգառը ասում էին ինքնաթիռի մոտ պահեք։ Այդ ինքնաթիռը 30 տարի է չկա։ Չկա, բայց էլ հիշում են, Բայց մեկ ասում են ինքնաթիռի մոտ։ Նոր մարդ որ գալիս, ասում է ինքնաթիռը որն է, ասում ենք հենց էս է այդ կանգառը։ Այսինքն եթե վաղը մյուս օր մեր հարգարժան քաղաքապետարանի աշխատողները այդտեղ նորմալ կանգառ սպասասրահ կառուցեն, որպեսզի ավտոբուսերի մեջ էլ լինեն կանգառները անվանումով, ավելի հեշտ կարելի է մեկնումեկին նկարագրել թե ուր է գալու, դա կարա մնա այնպիսի անվանումով, ինչ որ սովոր է ժողովուրդը, կամ Լողավազանի մոտ, Դեղատան փողոց, այսինքն այդ փողոցը դու գիտես։ Տպագրիչների փողոց։ Այդ դեղատան փողոց էլ երկու հատ դեղատուն կա։ Եթե տրամաբանությունը այն է, որ այդ դեղատանների պատճառով այդ փողոցի անունը կոչվում է դեղատան փողոց, որտեղ Փուրթուլի փողոց էլ կարա լինի, բայց օրինակ պետք է որ լինի։ Օրինակ ես այս վերջերս մեր հասարակական կազմակերպության գրասենյակ եկավ քաղաքացի, հավաքել էր ստորագրություններ, խնդրում էր աջակցենք իրենց, ես երևի կաջակցեմ իմ հասարակական կազմակերպության մասով, որպեսզի իրենց փողոցը վերանվանվի մեկ այլ անունով, անգամ առաջարկել ունեին իրենց թաղում նկարիչ կա շատ անվանի, որ կարելի է նրա անունով կոչել։ Փողոցի անունը գիտես ինչ է։ Ջամբուլի փողոց։ Հա, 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 անցած անգամ։ Ուրեմն այս Ջամբուլն էլ ես նայեցի, ինչ որ ուզբեկ գրող է եղել։ Այ մարդ ասեցի, հիմա որ սենց ասենք, բա կասեն Ուզբեկստանում նոր ենք էլի Մաշտոցի փողոց բացել, դուք եք մեր գրողի անունը փոխում։ Հա, Ջամբուլ։ Լավ չի հնչում։ Բայց ախր այդ Ջամբուլն էլ խորհրդային գրող է եղել ու շատ կասկածելի կենսագրությունով։ Շատ կասկածելի, որովհետև անգամ կան թեզեր, որ ինքը չի գրել, այլ գողացել է, գրագողությամբ է զբաղվել, Ստալինին նվիրված ինչ որ տես։ Պատկերացրա, մենք ունեցել ենք գրողներ, դե հիմա անունները չտամ, իմաստ չունի, բայց հայտնի գրողներ, տպագրված, բազմահատոր, որոնք գրել են իրանց գործընկերների վրա։ Հա, դանոսչիկ են եղել։ Հա, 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 որոնց գրածի պատճառով մարդիկ աքսորվել են կամ գնդակահարվել են։ Բայց այդ մարդիկ ու պատկերացրա այդ ինչ որ միտեղ, ինչ որ մի հանրապետություն նախկին խորհրդային, ասենք դրանց անունով փողոց լինի։ Ինչ որ շատ հավեսով կպել ենք այս թեմային։ Հա, բայց կներես, հələ ես ունեմ, ցուցակ ունեմ։ Բայց թեման չփոխես, այս թեման։ Հա, ծխախոտագործների փողոց։ Այո, բա մետաքսի կողմերն է։ Հա։ Միչուրինի փողոց։ Այ ցավը տանեմ, Միչուրինը, պրիչոմ тут, քանի որ Միչուրինա դրա համար ռուսերեն եմ ասել։ Կարող եմ ասել, ուրեմն Վասիբում կա մի հատ փողոց, չգիտեմ ում անունով է, հազար ներողություն, իսկապես չգիտեմ, բայց այնտեղի բնակչությանը նյարդայնացնում է, որ ինքը Ռ. Քոչարյանի անվան փողոց է։ Բայց կապ չունի Ռոբերտ Քոչարյանի հետ երևի, պարզապես իրենց հետ է։ Դա նյարդը Քոչարյան։ Բա լավ, ֆիզկուլտուրնիկների փողոց։ Ախր ինչ է էլի։ Ինչ է էլի։ Ֆիզկուլտուրնիկների փողոց։ Կռիլով։ Հա լավ, բասնյա է գրել իրա ռուսների համար, ոչ թե մեր համար։ Լավ, Պուշկին չի, Լերմոնտով չի։ Կռիլով։ Դա։ Կռիլովի անունով փողոց։ Ունենք։ Այն բանի հետ էլ լավ բռնում է, կռիվոյի հետ էլ լավ բռնում է։ Դու հիմա չես ուզում Երևանից դուրս գաս։ Համայնքներում, Երևանից եթե դուրս գամ, համայնքներում խայտառակություն է իսկապես այս առումով, ու ինձ թվում է, որ դա դիտավորությամբ պահված է։ Դե եթե մենք նայենք, որ արդեն 30, գրեթե 5 տարվա, ասենք կդառնանք 35 տարվա անկախ պետություն, բայց մենք այ հենց այն լյուստրացիայի մասին օրենքը անգամ չենք ցանկանում ընդունել, եւ եթե մինչեւ հիմի, երբ հրապարակվում է, որ քո կաթողիկոսի եղբայրը գործակալ է եղել եւ հիմա էլ շարունակում է ծառայել, ու դա որևէ մեկի զարմանքը չի հարուցում։ Ինչի համար ենք զարմանում Կռիլովի փողոցի վրա։ Ախր գիտես ինչ, մեր ժողովուրդը հին բաները պահելու մարմանջ ունի։ Դու հիմա որ գալիս ես այս մեր աշխատավայրը Free News-ի, այս ներքևի, այս կլոր տարածքին ինչ ես ասում։ Կալցևը։ Չէ, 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 բայց Պլանի գլուխ։ Պլանի գլուխ։ Բայց ասենք Աբովյան պուրակ, Սիրուն, հնչեղ անուն ա, չէ՞։ Մեկա մեր ժողովուրդը գնում ա ունենք, պլանի գլուխ։ Ունենք այդ բնավորությունը։ Կամ ասենք ինչքան Շենգավիթ ասա, մի ասա, ես գնում եմ Ճարբախ։ Հա։ Ու մենակ Երևանում կարա, չէ՞, ասենք Գարեգին Նժդեհի հրապարակում լինի լրիվ ուրիշ մարդու։ Բայց բանա, գիտես, իմ կարծիքով մենք ավելի պահպանողական են տղամարդիկ։ Կանայք մի քիչ այդքան էլ ու կարելի է առաջիկայում պայմանավորվել մի քանի տարով թողել կանանց։ Այս անվանումները, այդ հին բաներից, հին, բայց անպետք բաներից ազատվել։ Գետառի փողոցում Ոնց են տունը հարցել, չեն էլ հարցնում, չես հագնելու ես, թե չէ, մեկ էլ նայում ես, չկա, Գետառի փողոցում են, գետառը չունեն։ Գետառը չկա։ Բռնե թաղել են գետառին, այդ ոնց որ հիշատակը լինի։ Եվ միանգամից ասենք Գետառի հիշատակի փողոց։ Ինչ վատ կհնչի։ Ու ամեն տարի ամյակ ավելացնենք։ Անդե մի հատ է պսակ։ Տարելից, 10-ամյա տարելիցի փողոց։ Եվ ու ընդ որում ասեմ քեզ, լիքը էկոլոգները ասում են, որ էդի շատ ճակատագրական սխալ է, որ եթե Աստված մի ասե ուժեղ ջրհեղեղ լինի, ինքը չի կարա այդ նեղ բան արա, ցեմենտ բետոն արած այսպես տարածքով գնա։ Ու դուրս կգա։ Ոնց որ եղել է Երևանում 30-ական թվականին, թե ինչ մեծ ջրհեղեղ։ Իմիջիայլոց էս ագենտուրայի հետ կապված ես սպասում էի, անկեղծ ասած, Ռուսաստանի, ռուսական կողմի արձագանքին, որովհետև KGB-ի մասին էր, եւ թե այստեղ ով ոնց էր վերլուծում, ասում էի, ես սպասում եմ, ինչ կասի Ռուսաստանը, կամ պիտի համաձայնեն, կամ հերքեն։ Եվ ինչ ասեց։ Մի ամբողջ շաբաթ լռելուց հետո, հիմա գտնեմ, մի ամբողջ շաբաթ լռելուց հետո վերջապես Զախարովան խոսել է։ Ոչ ավել, ոչ պակաս Զախարովան։ Եվ գիտեք ինչ, նա ոչ թե պատասխանել է հարցին, հանդիսանում է արդյոք հիմա էլ գործակալ, թե ոչ, այլ ասել է, իսկ այդ ինչ ձևով են նրանք բան անում, էլի, բացում, բանա, թե չէ։ Այսինքն դու մոլորացնելու ձևին նայ, բայց միայն սրանով չբավարարվենք։ Զախարովան Սամվել Կարապետյանի կալանքի երկարաձգման եւ հեծի շուրջ ստեղծված իրավիճակի մասին։ Թույլ տվեք այս կարճ նյութը կարդամ։ Ռուսաստանի արտգործնախարարի մամուլի խոսնակ Մարիա Զախարովան այսօր, այսօր չէ, երեկ չէ, առաջին օրը, դեկտեմբերի 25-ին, ճեպազրույցի ժամանակ մեկնաբանել է Հայաստանում ռուսաստանցի հայազգի գործարար Սամվել Կարապետյանի կալանքի երկարաձգման եւ Հայաստանի էլեկտրական ցանցեր ՀԲ-ի ազգայնացման շուրջ ստեղծված իրավիճակը։ Զախարովան նշել է, որ այդ հարցը կարելի է նաև ուղղել ԵՄ դիվանագիտության ղեկավար Կայա Կալասին։ Չեք ուզում նույն հարցը տալ Կայա Կալասին, որն այժմ Հայաստանին սովորեցնում է ինչպես ապրել։ Ինչպես է նա վերաբերվում Սամվել Կարապետյանի կալանքին։ Ոչ, բայց կարծում եմ շատ տեղին կլինի այս թեմայի վերաբերյալ նրա կարծիքը լսելը։ Եթե նա գիտի Հայաստանը բարելավելու ձևերը, այդ հարցն էլ կմեկնաբանի։ Չէ, իրոք դուք որոշ տեղեկություններ ուղարկեք այն մասին, թե ով է Սամվել Կարապետյանը եւ որքան շատ բան է նա արել Հայաստանի համար, որպես Ռուսաստանի քաղաքացի եւ գործարար։ Թող նա փորձի պատասխանել այդ հարցին, իսկ ես անպայման կպատասխանեմ, ասել է Զախարովան, բայց ինչա պատասխանել չգիտենք։ Այսինքն մարդը ասում է մեր քաղաքացին է, որը նաև Հայաստանի քաղաքացի է, որը նաև Կիպրոսի քաղաքացի է, բայց այս ամեն ինչը մի կողմ, թող Կայա Կալասը Դրանք պատասխան տա։ Ռուսաստանի ու Հայաստանի քաղաքացի Սամվել Կարապետյանի մասով պատասխան տա։ Ես նախ Կայա Կալասը բան ու գործ չունի։ Հա, էլի, ասենք մենք չենք տեսել դեռևս արևմտյան որևիցե միլիարդատեր ազգությամբ հայ, ով լավություն կանի իր հայրենիքին կամ պետությանը, ու տենց ասի դե հիմա ինձ ընտրեք, ես մտնում եմ քաղաքականություն։ Այսինքն չի օգտագործվել երբեք քաղաքական, օրինակ նույն Քրքորյանը երբեք չի քաղաքականացել։ Շարլ Ազնավուրը, Շերը, մյուսը, ինչքան բան արել են, չէ՞, այդ մարդիկ։ Որևիցե մեկը, միայն Էռնեկյանը։ Հա, Էռնեկյանը։ Որևիցե մեկը չի արել, որպեսզի քաղաքական դիվիդենդ հավաքի կամ Հայաստանին տանի այդ ուղղությամբ։ Անգամ նրանք կոչ չեն արել, թե Հայաստանը լավ կլիներ արևմուտքի հետ վերադասավորել, հա, իր հարաբերությունը։ Դեմոկրատական լիներ Հայաստանը։ Անգամ նման կոչով հանդես չեն եկել։ Նրանք իրենց պետությանը, հայրենիքին օգտակար են եղել։ Վերջ։ Հա։ Բայց արի ու տես, որ ռուսաստանցի օլիգարխները կամ մեծահարուստները, հա, օլիգարխ բառը մի կողմ դնենք այս պարագայում, մեծահարուստները ինչ որ բան անում են միայն նրա համար, որ հետո քաշեն դեպի ավելի ծանր վիճակում Ռուսաստանի ազդեցության։ Այդ թեման նայ կատարյալ օրինակ է հիբրիդային պատերազմի։ Նույն Մաշա Զախարովի, Զախարովի, Մաշա Զախարով։ Մաշա Մարիա Զախար։ Շատ լավն էր, որովհետև ինքը լրիվ Զախարով է այդ իմաստով։ Սախարով։ Հա, իր այդ ելույթը իրականում մենք 2 րոպե դեռ ունենք։ Հա, հա։ Իրականում հիբրիդային պատերազմի օրինակ է, Կայա Կալասի անուն տալով, խառնելով այս ամեն ինչի մեջ եւ այլն, բայց մենք օրենք ենք ընդունում, այսինքն կառավարությունը օրենքի նախագիծ, որը կոչվում է տեսալսողական մեդիայի մասին օրենքում փոփոխություններ, լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ։ Ինչ օրենք է։ Փայլուն։ Եթե դու շողակաթը փակվում է հունվարի 1-ից, ավելի նոր բան է դա։ Չէ, շողակաթին չի վերաբերվում, որևէ հեռուստատեսության չի վերաբերվում, վերաբերվում է բռնության կոչեր, սահմանադրական կարգը բռնի տապալելու կոչեր, վերաբերվում է արտասահմանյան երկրների, Հայաստանի ներքին գործերին միջամտելու, մեդիա հնարավորություններով են, ում որ ցույց ենք տալիս մի քիչ առաջ։ Սոլովյովի։ Բայց կարծում ես, որ դա արդյունավետ կաշխատի։ Կաշխատի։ Ես կներես, ես թերահավատորեն եմ մոտենում։ Ամենայն հարգանքով օրենքը բերողներին, նաև սրանով ես գնահատականով կոչ անեմ, չեմ ուսումնասիրել, անկեղծ լինենք, բայց մինչև ուսումնասիրել ես միանգամից ասեմ, մեխանիզմներն էլ ա պետք հասկանալ, իրավական առումով, որ պարագայում ա կոչվելու կոչ, որ դեպքում ա գնահատվելու էս ինչ խոսույթը որպես կոչ, որովհետև ես շատ լավ գիտեմ, մենք հայ ենք։ Մենք ոնց կարանք սենց, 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 Հա, բայց երբ որ հեռախոսով խոսում է ինչ-որ մեկի հետ, ինչ-որ մեկը ասում է ավտոբուսը վառենք կամ փողոցում մեխեր շաղ տանք, էս ի՞նչ է։ Բայց մենք 20 րոպեն արդեն միտքը ավարտենք, գնանք դադարի։ Տես, ստեղ սենց նյուանս կա։ Մարդիկ այսօրվա դրությամբ կոնկրետ տերորիստ Նայիրի Հունանյանին, ես դեռ չեմ խոսում ես նորաթուխ տերորիստների մասին, հա, որովհետև դեռ դատական վճիռը ամբողջովին չկա, մի քիչ տես բան անենք։ Մարդիկ նստում ասում են, որ հոկտեմբերի 27-ը դա մի հատ հերոսական բան էր, իսկ նոր հոկտեմբերի 27-ը, այսինքն դրա կրկնությունը սրբության սրբոց։ Ստեղ առաջին հայացքից երկու կարծիք չկա, չէ, հասկանալու, որ մարդը կոչ է անում։ Ընդ որում ահաբեկչությունը հիշացնելով։ Կամ աջակցում է նման պատկերացումներին։ Ահա, բայց իրավական ձևակերպման մեջ այս գործը եթե գնա դատարան, Ոնց է հիմնավորվելու։ Մենք գիտենք, չէ, ովքեր են Դե ինձ թվում է փաստաբաններից ինչ են անում։ Օրենքների մեջ այդ հիմնավորումները, այդ օրենքի մեջ ինձ թվում է այդ փոփոխությունների մեջ Չգիտեմ, կլինեն այդ հիմնավորումները։ Ամեն դեպքում մի բան հաստատ է նաև, որ անդառնալիության կետ կար մի հատ, որ ցավոք սրտի անցել ենք, այս սրա մասին պետք է շուտ մտածել։ Օրենքը վատ օրենք չի։ Առհասարակ մեր երկրում օրենքները վատը չեն։ Պարզապես պետք է մենք մի փոքր իրավահպատակ լինենք։ Այս պարագայում, երբ որ դա ներկայացվում է կառավարության կողմից եւ համապատասխան նախարարության կողմից, ինձ թվում է բավականին լուրջ մտածել են դրա մասին, բայց արի գնանք կարճ դադարի, շարունակենք, կարճ դադար մեկ։